Հիմա եթե Հայաստան գա, ասենք, որևէ, ասենք, խմբի կրոնական հոգևոր հովիվ ու երկար այստեղ աշխատի, վստահ եղեք, վստահ եղեք, որ առաջի տարուց սկսած կլինեն, այսպես ասած, կոնտակտներ Հայաստանի հատուկ ծառայությունների հետ։ Ու ցանկացած երկրում Եթե այդ հատուկ ծառայությունը իրենց տեղում են, էլի։ Չէ, նայեք, այո, եթե հատուկ, եթե չեղավ, ուրեմն այո, Հայաստանի հատուկ ծառայությունները իրանց տեղում չեն։ Դա էլ ճիշտ նկատեցիք, որտեվ հայկական իրականության մեջ կարա լինել եւ բացառություն։ Հիմա դա ցանկացած երկրում է այդպես։ Ամերիկայում երկար տարիներ աշխատող այս կամ այն հոգևորականներ կլինեն, այս կամ այն կրոնական խմբի առաջնորդներ կլինեն։ Իրանք, վստահ եղեք, Ինչ է, ամերիկյան թեմի առաջնորդը հայկական եկեղեցու ամերիկյան ծառայությունների հետ կապ չունի, հարաբերություն չունի, իհարկե ունի։ Դրա համար պետք է ոչ թե այտենց, գիտեք, մանկամիտ, ինֆանտիլ հայացքով դրա մեջ ոնց թե ինչ որ հայտարարություններ անել, ընդամենը ուղիղ հասկանալ, որ դա այդպես է։ Եթե Նիկոլ Փաշինյանը դա նոր է հասկացել, բացահայտել, դա նշանակում է պետության մասին իր սնանկ պատկերացումներ։